Մանավանդյան ապրիլյան ռազմական իրադարձությունների ընթացքում հետո Անկարան փաստորեն բացահայտ զորակցություն, աջակցություն հայտնեց Բաքվին։ Այս ֆոնին հայ-թուրքական էս հաշտեցում ասված այդ նախաձեռնությունը արդյոք նոր իրավիճակի առջև կանգնած չենք։ Չի ասի նոր իրավիճակ է, դա արդեն վաղուց արգա իրավիճակ է։ Թուրքական քաղաքականությունը դեպաբես հիմնված եղել է ժխտողականության վրա, Ադրբեջանի միակ օմանի աջակցության, թե ռազմական, թե քաղաքական, թե դիվանագիտական, և Հայաստանի բոլոր ջանքերը առանց նախապայմանների հաստատել դիվանագիտական հարաբերություններ մերժվել են Թուրքիայի կողմից, և ես առաջ անգամ չէ, որ ասում եմ, որ կամ պիտի առանց նախապայմանների հաստատվեն այդ հարաբերությունները, կամ արդեն ժամանակն է, որ Հայաստանը ինքը նաև դնի իր նախապայմանները, վերադարձնելով այդ հարաբերություններին սիմետրիան, հավասարությունը։ Իսկ դա անելու համար մենք բոլորս գիտենք, որ մենք ներքուստ պետք է ամուր լինենք, արդար լինենք, բոլորս զգում ենք, որ գտնվում ենք այսօր եղերածին ներքին և արդաքին հնարավոր նոր աղետների առաջ, և անհրաժեշտ են արդահերտ լուծումներ, ինչպես ասել եմ սրանից առաջ։ Գլխավոր կերակույն պատասխանատվությունը բնակվում է Երևանում, և քայլեր պետք է կատարվեն վաղվանից սկսյալ կանխելու համար հերթական գորուսները, թե արդաքին, թե ներքին։ Գարզում եմ, թե շատ անհանգիստ և վտանգավոր շրջան ենք մտնում, և իսկապես մեր երկիրը պետք է փրկենք։ Պան Հովանեսյան, փաստորեն պաշտոնական Ռուսաստանը, նաև Հայաստանի իշխանությունները ակնարկում են, որ Կազանյան փաստաթուղթը, հա, կարող է, քանի որ չի մերժել Երևանը, դա կարող է վերադառնալ բանակցությունների սեղան, ձեզ համար սա ընդունելի տարբերակ է։ Ոչ, ինձ համար որպես առաջին արտգործ նախարար, այն ժամանակ, դրանից հետո որպես ժառանգության հիմնադիր և որպես Հայաստանի քաղաքացի, ես և մեր ժողովրդի գերակշիր մեզամասնություն, մեր ազգը մերժում է թե Մադրիդը, թե Կազանը, թե ցանկացած այլ սկզբունք, փաստաթուղթ, որոնք ընդունվել են թեկուզ որպես հիմք Հայաստանի նախորդ և ներկայ իշխանությունների կողմից, որոնք զիջում են հայրենի եզերքը, և կարծում եմ, որ այդ իշխանությունը, որը դիդարգում է ստորագրել, ընդունել է, կամ սրանից հետո չի մերժում, ինքը ուղղակի մեղսագից է և դավադիր Հայաստանի զիջմանը, հայրենիքի կապիտուլացիայի, և ինքը պետք է ինքնահրաժարականի գնա։ Ես կարծում եմ, որ այդ քայլի նախաշեմին ենք, և այստեղ ոչ միայն ներքին արդարության խնդիրներն են, որտեղ Հայաստան պետությունը չունի համապատասխան բաշար այդ հարցերը ներկայացնելու, բայց հենց ձեր ասած Կազանյան սկզբունքներն են, որոնք մերժելի են, և այդ իշխանությունը, փաստացի, որը դիդարգում է ցանկացած գետ այդ փաստաթղթում, և չի կարող ասել աշխարհի ներողություն ոչ, ինքը պետք է գնա անմիջական ինքնահրաժարականի, այդպիսով նաև ճանապարհ բացելով մեր երկրի փրկության։ Եթե այդտեղ գա գիտակցում, որ մեր երկիրը գտնվում է հերթական գորուսների առջև, թե մարդկային, թե դարածական, իրենք պետք է նաև հասկանան, որ բանն է, որ մենք այո համախմբ ենք մեր պետականության, մեր բանակի, հայրենիքը պաշտպանող զինվորի շուրջ, բայց մեր միջից հանենք այդ սուդը և գեղձիկը, և ազգային վստահության, նոր կառավարությամբ ճանապարհ բացենք արդահերտ լուծումների, որոնք կբերեն Հայաստանի դիվանագիտական և քաղաքական դիրքերի ուժեղացման։ Դուք նաև գիտեք, որ մենք արդեն 25 տարի պաշտոնապես կողմնակից ենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ինքնիշխանության ճանաչման Հայաստանի և միջազգային հանրության կողմից։ Այժմիական է, ուշացած է, բայց այժմիական է այսօր, և կարծում եմ, որ ժամանակը եկել է, որ Հայաստանի քաղաքական ոչ դարապատկերը, ոչ ազգը արդեն կանգնի սահմանադրական սահմաններից ներս, սահմաններով Արցախի ճանաչման հրամայականի իրականացման պայքարի առաջնագծում։ Այո, ամենագադարյալ վիճակը չէր, ես վստահ եմ, որ եթե Հայաստանը շրջադարձ չաներ, և եթե ինքը ասոցացման համաձայնագիր ստորագրել Եվրոպայի հետ, մենք այսօր կլինենք շայեգան վիճակում, թե
սեղասպանության միջազգային ճանաչման դատաբարդման գործում, թե նաև Արցախի ճանաչման հարցում, բայց թեր ուշ չէ, եւ հիմա ազգի կոնսոլիդացիան պիտի գնա ոչ թե այս կամ այն փաստացի իշխանավորի շուրջ, այլ մեր պետության, մեր ազգի, մեր զինվորի շուրջ, որոնք պաշտպանում է մեր հայրենիքը, չարանենք նախահարցակ ճշնամուտը եւ նաեւ պաշտպանում են մեզ մեր սեփական սուդի եւ գերձիկի դեմ։ Մենք պիտի հաղթահարենք այդ սուդի եւ գերձիկը եւ ճանապարհ բացենք բոլորս միասին՝ դիդակցելով բահի ճակատագրականությունը նոր լուծումների։ Իսկ այդ դեպքում Ադրբեջանի հետ ինչի շուրջ պետք է բանակցել, պարոն Հովանեսյան, եթե Ղազանյան փաստաթղթի հիմնական սկզբունքները տարածքների վերադարձ, խաղապահ զորքեր եւ հետո հանրաքվե մերժում եք փաստորեն, այդ դեպքում ինչ տարբերակ եք դնում։ Ադրբեջան իր գործողություններով ռազմական հանցագործությունների դիրարմամ դիվանագիտական գործընթացները կանխագալ ընդունելով, բացարելով Արցախի ինքնիշխանությունը, ինքը արդեն դաբալել է բանակցային գործընթացը, եւ ուրեմն Արցախը ինքը պիտի որոշի, թե որոնք են բանակցային իր հարցերը, սահմանի դելիմիտացիա, անվտանգության խնդիրներ, քաղաքտականների հարցեր, այդ թիզ հողի խնդիրները, Շահումյանի հարցը, Գեդաշեն, Մարդունաշեն եւ այլն, դրանք Արցախը պետք է լուծի, իսկ Հայաստանը ինքը պիտի ճանաչի Արցախը, պիտի մտնի ռազմաքաղաքական դաշինքի մեջ իր կողմից ճանաչված սուվերեն ինքնիշխան Արցախի հետ, եւ կարող է Ադրբեջանի հետ բանակցել, ինչու՞ չէ, նաեւ սահմանային խնդիրների վրա մասին, անվտանգության հարցերի, ջրային խնդիրների եւ ինչու՞ չէ նաեւ քաղաքտականների հարցերի վերաբերյալ։ Եվ պարոն Հովանեսյան, Ռուսաստանի արտգործնախարարի այցից ինչպեսի տպավորություն ստացա, կը Մոսկվան ուզում է ձեռքը վերցնել, հա, նախաձեռնությունը, ինչպես գրում էին ռուսական թերթերը։ Այո, ես կարող է այդպես եւ լինի, բայց ինձ ավելի հուզում է Հայաստանը, որ Հայաստանը ուժեղ լինի, Հայաստանը իրավունքի, սահմանադրության, քաղաքացու եւ զինվորի շահի շուրջ համախմբված լինի, եւ եթե մենք դիտակցենք մեր ազգային շահը, ունենանք լեգիտիմ իշխանություն, ունենանք ժողովուրդ, որի առջև հաշվետու է այդ իշխանությունը, մենք կարողանանք նույն դաշնակից Ռուսաստանին, եթե իսկապես դաշնակից է, ասել ոչ շնորհակալություն, եւ նույն դաշնակից Ամերիկային, Իրանին, Եվրոպային ասել, որ սա է մեր ազգային շահը։ Այո, ինձ թվում է, որ գա ռուսական շահի, մնացած երկրների շահի գիրարում, այստեղ սա բնական է, բայց դա դիմակայելու համար մեզ պետք է այդ նոր Հայաստանը, այդ նոր իշխանությունը, որը հիմնված է ժողովրդի քվեի վրա, որը հաշվետու է ժողովրդի առջև, եւ որը հիմա քաղաքական դունդունիկ չի խաղում, այլ հասկանում է, որ այո, համախմբում, այո, միասնություն, ամեն մեկս դառնալով քաղաքացի զինվոր, բայց օրենքի, սահմանադրության եւ մեր պետականության զինվորի զորակցման համար։ Եվ վերջին հարցը ռուսական զենքի մասով Ադրբեջանին վաճառքի, Սերժ Սարգսյանը Մեդվեդևի հետ հանդիպմանը փաստորեն դժգոհեց, որքանով էր ադեկվատ, հա, Հայաստանի իշխանությունների կեցվածքը։ Ես դատաբարդելի համարում եմ, որ մեր ռազմավարական դաշնակիցը որևէ ձևով օգնում է մեր ճշնամուն զենքով, զինամթերքով, որի միջոցով մեր քաղաքացիները, մեր զինվորները ռմբագոզվում են, սպանվում են, գլխատվում են, եւ կարծում եմ, որ փաստացի իշխանությունները իրենք եւ իրենց գործողությունները իրավաչափ չեն, ադեկվատ չեն, եւ իրենք պետք է բռնեն այդ ճանապարհը, որը արժանավայել է, որը ցույց կտա, որ իրենք ունեն պետական ազգային գիտակցություն, եւ ճանապարհ բացեն Ղազանյան, Մադրիդյան, բոլոր նման հայկական սկզբունքների մերժման, եւ վերջապես ճանապարհ բացեն արդահետ լուծումների, ընդրությունների միջոցով ժողովրդի պատկանող իշխանության։